Ալիևը խափում է ու պատրաստ չէ հաստատել իրական խաղաղություն։ Զգացել եք, որ Եվրամիության շրջանակներում Փաշինյան-Ալիև բանակցություններից հետո կողմերի հրետորաբանությունը հիմնականում խաղաղասիրական է, միտված խաղաղության պայմանագրի կնքման ու խաղաղության հաստատմանը։ Երեկ Աստանայում ԱՊՀ գագաթնաժողովի շրջանակներում Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի ելույթներից մեկ անգամ եւս պարզ դարձավ, որ այսպիսի ընկալումներով ու ռետորաբանությամբ հնարավոր չէ մինչեւ տարեվերջ հասնել խաղաղության պայմանագրի կնքմանը։ Եթե Ալիևը սպառնում է նոր պատերազմով, Հայաստանից պահանջելով կատարել անհնարինը, նշանակում է, որ զբաղված է խաղաղություն հաստատելու իմիտացիայով, քողարկելով իր իրական նկարտումները։ Ինձ համար ակնհայտ է, որ Ալիևի անձարցակ պահվածքը, Հայաստանին ուղված անիրատեսական պահանջները, Արցախի հարցի վերաբերյալ ձևավորված համոզմունքը վկայում են, որ այդ երկիրը իրականում չի ցանկանում խաղաղություն հաստատել, որ նրա նպատակն է մինչև վերջ ստորացնել մեզ։ Այլ կերպ ասած, Ալիևը խափում է, մենք պետք է գտնենք նրա սանձելու ձևը։ Այս առումով հարկեմ համարում ընդգծել, որ քանի դեռ նրանց զորքերը դուրս չեն եկել կամ դուրս չեն շպրտվել մեր տարածքներից, իրական խաղաղության մասին խոսք չի կարող լինել։ Որքան շուտ մենք սա հասկանանք, այնքան իրատեսական որոշումներ կկայացնենք։ Նորայր Նորիկյան։Պուտինի պատասխանը Մակրոնին շփոթահար տողու պատասխան է։ Մակրոնը չի տիրապետում հակամարտությանը եւ այլ նման կարգի սեթևեթանքները վկայում են այն մասին, թե որքան շփոթահար է Մոսկվան այն բանից հետո, երբ Միսկի խմբի համանախագահի երկիրը Ֆրանսիան, մյուս երկրին Ռուսաստանին մեղադրել է հակամարտության կողմերից մեկի, ըստ որում սեփական դաշնակցի դեմ ցեղասպանական պետականակործան գործողությունների թիկունք լինելու մեջ, որոն որպես գործիք օգտագործում է հակամարտության մյուս կողմին, Ադրբեջանին։ Սա շատ հատու մեղադրանք է Ֆրանսիայի կողմից, ինչին Ռուսաստանի պատասխանը վախվորած, զգուշավոր ու անադեկվատ է։ Թերևս սա ցույց է տալիս, որ Մոսկվային բացարձակ պատրաստ չէին, որ նման մեղադրանք կարող է լինել իրենց հասցեին, որ խոշոր պետություններից մեկը, այն էլ ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահ, իլուր աշխարհի հրապարակավ կասի այն, ինչ մտածում են կամ գիտեն շատերը, բայց չեն բարձրաձայնում։ Մոսկվան սովոր էր, որ 44-օրյա պատերազմից անմիջապես հետո Շուշիի ու Հադրութի շուրջ Ալիևի հետ իր գործարքը պարտակելու համար հրապարակավ կստի, թե Շուշին նախկինում երբեք բանակցային քննարկումների առարկա չի եղել, այն դեպքում, երբ դա եղել է հենց Մոսկվայի սիրելի միջանցքային տարբերակում։ Մոսկվան սովոր էր, որ լավագույն դեպքում Նիկոլ Փաշինյանի կառավարությունը մեկը, ասենք ԱԳ-ի նախարարը գոնե կասեր, որ Պուտինը ճիշտ է, ու այդ կերպ կլրացվեր Փաշինյանի բարձրաձայնումը, որ Շուշին նախկինում բանակցություններում առանձին գլուխ է եղել։ Մոսկվան սովոր էր, որ Միսկի խմբի ռուս համանախագահ Պապովը հրապարակավ ստեր, և միայն ԱՄՆ համանախագահ Հոգլանդը հոդվածով թեթևակի կակնարկեր, որ Պապովը ստում է, իսկ Երևանի խոսքը, որ Պապովը ստում է, կորորեր հետ պատերազմյան աղմուկի մեջ։ Իսկ այժմ Երևանը չի այս ամենը ասում, այլ ասում է Փարիզը։ Մոսկվան պատրաստ չէր դրան, դրա համար սեթևեթանքով է պատասխանել մահացու մեղադրանքին։ Բայց դրա փոխարեն մի ողջ հիստերիա է դրել Կրեմլի հակահայկական գործիքը, Ալիևը խզելով բոլոր կապերը Միսկի խմբի ֆրանսիական համանախագահությունների հետ։ Ալիևն ասել է այն, ինչ թերևս կերազեր ասել Պուտինը, բայց Պուտինը կբավարարվի, որ գոնե իր սեթևեթանքից անդին գոնե, Ալիևը դա ասել է Փարիզին։ Իսկ Ալիևը պարզապես հրաժարվել է Փարիզի միջնորդությունից։ Վստահ եմ, որ Փարիզում ու Վաշինգտոնում այս ամենը հաշվարկել էին, երբ Մակրոնը դնում ու հրապարակավ կոնցեպտուալացնում էր Արցախի տարածքի վիճելի լինելն ու միջազգայնացված հակամարտություն լինելը։ Այժմ արևմուտքը շատ հստակ հայլեր ունի անելու, ազդանշան ուղարկել Բաքվին, որ միջազգային միջնորդությունը մերժելու դեպքում ունի երկու ընտրություն. կամ համակերպվել Արցախի միակողմանի ճանաչման հետ, ինչպես Կոսովոյի դեպքներ, կամ պատերազմի գնալու դեպքում ճամփրուկները հավաքել հագա գնալու համար, ինչին նույնպես հաջորդում է անջատում հանուն փրկությանը։ Եթե Հայաստանը միջազգային գործընթացը այս ուղղությամբ չտանի, իր ու Արցախի համար ռիսկերը բավական մեծ կլինեն։ Ստյոպա Սաֆարյան։ Ահաբեկչական ռեժիմի ղեկավար Պուտինը հայտարարել է, որ զարմանքով է կարդացել Մակրոնի հայտարարությունները Ղարաբաղի հարցում Ռուսաստանի դերի մասին։ Այդնու ռեժիմի հայկական մասնաճյուղի անդամները զարմացած են Արարատ Միրզոյանի համարձակեցվածքից Լավրովի հետ հանդիպումում։ Նրանք ընկել են նյարդային ցնցումների մեջ։
Ինչպես կարելի է չչոքել մեծ եղբոր ճակերտավոր վեզիրի առաջ, ինչպես իրենք են անում տարիներ շարունակ, ինչպես կարելի է մինչև գետին չխոնարվել ֆաշիստի առաջ, երբ հլու հնազանդ եզի նման լցվում էին նրա սայլին գույք պարտքի դիմացի ժամանակ, կարևոր օբյեկտները շան մսի գնով վաճառքի ժամանակ, ԵԱՏՄ պայմանագիրը ստորագրելիս եւ այլն. 20 տարի ստորակարշությունը առ Ռուսաստան ու Պուտին եղել է նախկին բանդայի քաղաքական ապրելավոճը գաղափարախոսության մակարդակի։ ԵԽԽՎ-ն Ռուսաստանի Դաշնությունը ճանաչել է որպես ահաբեկչական ռեժիմ։ Որոշման մեջ նշվում է նաև, որ Ռուսաստանի ներկայությունը Մաքյան վտանգության խորհրդում անօրինական է և կոչ արեց ստեղծել միջազգային տրիբունալ ռուսական հանցագործությունների համար։ Հիմա մենք դե յուրե իրավունք ունենք Հայաստանում Ռուսաստանի 5-րդ շարասյունը համարել տերորիստների մասնաճյուղ։ Դե ֆակտո դա ապացուցված էր դեռ 1999-ի հոկտեմբերի 27-ից։ Լյովա Եղիազարյան։ Արդյոք ՀԱՊԿ-ը ճանաչում է 1991 թվականին հաստատված ԱՊՀ երկրների պետական սահմանները որպես ԱՊՀ հիմնարար փաստաթղթեր։ Սա կարևոր հարց է, քանի որ խոսքը ՀԱՊԿ-ի պատասխանատվության գոտու և թույլ տվեք ասել, հենց կազմակերպության ֆունկցիոնալության մասին է։ Եթե հիմնվենք մեկնաբանությունների վրա, ըստ որոնց ԱՊՀ երկրների միջև սահմաններ գոյություն չունեն, քանի որ այդ սահմանները սահմանազատված չեն, դա նշանակում է, որ ՀԱՊԿ-ի պատասխանատվության գոտին որոշված չէ, այսինքն այն գոյություն չունի, իսկ դա լողոզում է ՀԱՊԿ-ի ֆունկցիոնալությունը։ Շատ կարևոր է նաև հստակ պատասխան տալ հետևյալ հարցին. արդյոք ԱՊՀ անդամ երկրները ճանաչում են միմյանց միջև 1991 թվականին հաստատված սահմանները որպես ԱՊՀ հիմնարար փաստաթղթեր։ Այս հարցի դրական պատասխանը շատ կարևոր է ԱՊՀ տարածքում կայունության և անվտանգության համար։ Առանց այս հարցերի հստակ պարզաբանման ես վաղաժամ եմ համարում ԱՊՀ-ի ՀԱՊԿ-ում դիտորդի կարգավիճակ ստանալու դիմումի վերաբերյալ որոշման կայացումը։ Այս հարցերը մեզ համար առանձնահատուկ սրություն են ձեռք բերել Հայաստանի դեմ Ադրբեջանի վերջին ռազմական ագրեսիայի պատճառով, Հայաստանի Հանրապետության վարչապետը ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի նիստին։ Ռուսաստանի դավադիր ու ստոր պատասխանը Հայաստանին։ Այսօր Սիմֆերպոլի դատարանը 2 ամսով կալանավորել է Ղրիմի կամրջի վրա տեղ ունեցած ահաբեկչության գործով 5 կասկածյալներին։ Կալանավորվել են Արտյոմ Ազատյանը, Գյորգի Ազատյանը, Ռոման Սոլոմկոն, Վլադիմիր Զլոբեն և Արթուր Թերջանյանը։ Փաստորեն կամրջի պայթեցման գործով կալանավորված 5 անձանցից 3-ը հայեր են։ Այս կերպ ՌԴ իշխանությունները ակնհայտորեն փորձեն անում հայերին ներկայացնել որպես ահաբեկչական գործողության հիմնական դերակատարներ։ Հատկանշական է, որ Ռուսաստանը նման քայլի գնաց հայ-ադրբեջանական սահմանին ԵՄ դիտորդների մեր երկրի ժամանելուն պես։ Ռուսաստանը այս քայլին դիմեց Աստանայում Արարատ Միրզոյանի, Սերգեյ Լավրովին դիվանագիտական ապտակ հասցնելուց անմիջապես հետո։ Ցավոք պետք է նշենք, որ սա Հայաստանի դեմ իրականացվող դավադիր և ստոր օպերացիայի առաջին քայլն է։ Դավիթ Ջալալյան։